ATV Յուղի եթերում շարունակվում է առաջին ծրագիրը, սիրելի հեռուստատի տողներ, ողջունում ենք նրանց, ովքեր նոր են միացել մեզ, եւ ուզում ենք հիշեցնել, որ մեր հյուրերը արդեն տաղավարում են եւ սիրով ներկայացնում ենք նրանց։ Մեր տաղավարում գեղեցկուհիներն են, այսօր լավ բարձր տրամադրությամբ եթեր է սպասում, հարգելի հեռուստատիտողներ, ներկայացնում եմ նրանց 2XL նախագծի հաղորդավար, գեղեցկուհի, սննդաբան Լիլիթ Վասյան, 2XL նախագծի արդեն երկրորդի ռեժիսոր Գոհար Արշակյան և 2XL առաջին նախագծի եզրափակիչ անցած մասնակիցը Սիրան Շպադիկյան, բարի լույս։ Բարի առավոտ, բարի լույս։ Շատ գեղեցիկ եք, հենց այնպես չէի ասում, իմիջ այլոց, հենց այնպես ես չեմ սիրում, չէ՞։ Գիտես, հաճախոսություններ անել։ Լավ թեմա ունենք զրույցի համար։ 2XL նախագիծը վերադառնում է երկրորդ տարբերակը, առաջինը շատ հաջողված էր, եւ այս թեմայով արդեն խոսել ենք մեր տաղավարում, ներկայացրել ենք հաղթողին, մանրամասներին տեղյակ են մեր հեռուստադիտողները։ Այսօր կխոսենք 2XL երկրորդ, այսպես, եթերաշրջանից։ Նախ հեռուստադիտողներին ասենք, ինչ որ փոփոխություններ լինելու է, նորություններ, թե այն նույն ֆորմատով, որը եղել է առաջինը, երկրորդն էլ հենց այդպես սպասեն, խնդրեմ։ Ներկասնում լի։ Ուրեմն ձևաչափը հաստատ ուրիշ է, լրիվ ուրիշ է, որովհետև արդեն հեռուստադիտողը տեսնելու է աղջիկների ապրելակերպը, իրենց օրակարգը, վեճերը, համերաշխությունը, բարեշելը, ամեն ինչ տեսնելու է, 24 ժամ լինելու է նրանք հսկողության տակ են, ու հեռուստադիտողը ամեն ինչ տեսնելու է։ Ձևաչափը մի փոքր փոխվել է, բայց սննդակարգը նույնը մնացել է։ Լիլիթը արդեն կասի։ Սննդակարգը, անկեղծ ասեմ, ստեղ մի քիչ դժվարացրել եմ, մի քիչ սենց ասեմ, թողել եմ, որ մի քանի օրեր այն ինչը ես իրանց սովորացնում եմ, իրանք ոնց որ էկզամենի պես հանձնում են, երկու օր իրանք են, այո, իրանք են պատրաստում, ես իրանց բան չեմ ասում։ Եվ բնականաբար այդ երկու օրը նայում եմ, ով ինչա պատրաստ է, ով ինչա կերե։ Արդեն մեջներից, մասնակիցներից կան բավականին, ասենց ասեմ, կտորը բիստրո սվայվեթ, то есть ловкие։ Յուրացնում են շատ արագ, ահա։ Կան լիդերներ, որ ասում են, չէ, սենց պետք է լինի, ու սենց պետք է լինի։ Իմ համար, սենց ասեմ, երկրորդ եթերաշրջանը լրիվ տարբեր է, լրիվ։ Այն ինչն է, ինչը ուզում ենք հենց ի սկզբանե լիներ, այսինքն ինքը լինի ռեալիթի։ Մարդիկ տեսնեն, ոնց է ամեն ինչ անցնում, այսինքն հանկարծ են, ես շատ էի նեղվել, երբ որ կարդում եի կոմենտարիաները, որ սարկած է ինչ որ սցենարը։ Դրա համար այս անգամ, այսինքն մոնտաժ չի արվել որևէ բան 24 ժամ միացած այդ խցիկներով, բնականաբար ամեն ինչ չես կարող չէ ցուցադրել եթերում։ Դե բնականաբար մոնտաժ լինել, բնականաբար մոնտաժվում է, ինչ որ բաներ մնում են, ինչ որ բաներ դուրս են գալիս, բայց հիմնականում մենք խնդիր ունենք ներկայացնելու աղջիկների ապրելակերպը, որ տեսնեն ներսում ինչա կատարվում, ոնց են հասնում իրենց նպատակին, ինչ փորձությունների միջով են անցնում, կամ աղջիկների հետ ոնց են ընդհանուր լեզու գտնում, ամեն ինչ մեր խնդիրն է ցույց տալու հեռուստադիտողին։ Ներ չառաջանա։ Հետաքրքիր է դուք նաև հեռուստասերիալի, շատ հեռուստասերիալների ռեժիսոր եք, մեր թաղի տղերքը Ագապին։ Այ հետաքրքիր, ինչպես սկսվեց համագործակցությունը Լիլիթի հետ։ Համագործակցությունը առաջարկ եղավ, բնականաբար նոր լրիվ ուրիշ ձևաչափի աշխատանք էր մեր թիմի համար, ու մեծ պատասխանատվությամբ, մեծ սիրով մենք անցանք գործին, ու հուսով եմ արդյունքը լավ կլինի։ Լրիվ տարբեր է ինքը սերիալի աշխատանքից, տեսնենք արդեն հեռուստատիտողը գնահատականը կրությունը դրան ունեկայանում, որ տարբեր պրոյեկտներ են։ Այսինքն թիմային փոփոխություն է նաև եղել, 2XL առաջին ժամանակ այլ թիմի հետ է աշխատել, հիմա արդեն այլ թիմի հետ է աշխատել։ Սիրանին եմ ցանկանում խոսքը տրամադրել, նախ քանի կիլո եք կարողացել նիհարել, ազատվել ավելորդ կիլոգրամներից մասնակցության ընթացքում։ Մոտ 16 կիլոգրամ, չէ՞։ Հա, 16 կիլոգրամ, մարամը 18 էր նիհարել, ես 16։ Մինչև կիսա եզրափակիչ արդեն հասել եք, ես ուզում եմ, որ մի փոքր պատմեք հեռուստադիտողներին ձեր էմոցիաների մասին, որովհետև մի բան է կեսից այս դուրս մնալ նախագծից, մեկ այլ բան է հասնել մինչև եզրափակիչ, բայց չհաղթել, այնուամենայնիվ յուրաքանչյուրս էլ որևէ ծրագրի պրոյեկտի մասնակցելիս միևնույնն է ունենում ենք այն հույսը, թաքուն պահած, որ մենք ենք լինելու հաղթողը, խնդրեմ։
տեսեք, էմոցիաները ընդեղ եղել են, այն որ մի այլ կարգի շատ, այն որ լիքը տարբեր, թե ուրախության, թե տխրության, թե հիասթափության, ամեն ինչ եղել է, որտեղ մենք ընդեղ ապրել ենք երկու ամիս, քիչ թե շատ տարբեր ընտանիքներից եկած մարդկանցով ու ամեն ինչ եղել է այնտեղ էմոցիաների տարբեր սենց բան փոփոխություններ, հա, ես պայքարել եմ, ես ուզեցել եմ հասնեմ միջև վերջ ու յուրաքանչյուրին էլ կասեմ, միակ բանը դա ցանկությունն է, որը որ հասցնում է միջև վերջ, ինչ է չհերիքեց, որպիսի հենց դուք դառնաք հաղթողը։ Իսկ ու 2 կիլոգրամ ընդամենը։ Իրականում չէ, օրգանիզմս պատմածի տարած պրոստը, բայց ես ինձ չեմ համարում պարտված, որտով ես ինքս իմ մեջ հաղթահարել եմ շատ ուժեղ բաներ, որը որ ես ինքս ինձնով չէի կարա ու Լիլիթի շնորհիվ իմ կյանքում շատ մեծ փոփոխություններ ա եղել, որը ես ինքս ինձանով հնարավորա չկարողանայի անել, ճիշտ է, իմ ֆակտորներն էլ ընդեղ եղել, որ ես ցանկություն ա եղել ու պայքարել եմ միջև վերջ, բայց Լիլիթը ինձ շատ ա օգնել ու չգիտեմ, իմ կյանքը փոխվել ա որ 360 աստիճանով։ Շնորհակալություն հայտնենք Լիլիթին։ Այո, միան գիտեք ինչ եմ ուզում հետաքրքիր ձեզ բան ասեմ, որ այս երկրորդ եթերաշրջանը երբ որ սկսել էր, երկու շաբաթ աղջիկները կատարում էին Սիրիկի դերը, ուզում էին Սիրիկ, այսինքն տպավորվել եք երբ արը փաշարեն շատ ու ես տեսնում էի, որ իրանք անկեղ չեն, սենց ասեմ, իրանք ինչ-որ դերի մեջ են մտե, որ զրիցիլը տեսնի, ասի, վայ, ինքն էլ է Սիրիկի նման բարի, ինքն էլ է հասկացող, ինքն էլ է ամեն ինչին են, որ զիջում, բանանում, շատ էին այդ դերը կատարում, դու հիմա բնականաբար արդեն ոչ, բայց անկեղծ եմ ձեզ ասում, ես սենց նայում եմ, ասում էիս ինչքան են մարդիկ Սիրիկին սիրե, երբ տպավորվել է։ Կերպարը շատ է տպավորվել։ Ինձ միջև այսօր լիքը ես նամակներ եմ ստանում, որ Սիրիկ։ Հրաշալի է, շատ լավ է, բացի նրանից, որ կարողացել եք շատ խնդիրներ հաղթահարել ձեր մեջ, ինչպես արդեն նշեցիք Լիլիթի շնորհիվ, նաև կարողացել եք սիրվել հեռուստադիտողի տողի կողմից, ինչը շատ կարևոր է պրոյեկտին մասնակցելու համար։ Իրականում սիրվել տվել, ATV-ն սկսում է 2XL reality show-ի նոր, ամենաանկանխատեսելի եթերաշրջանը։ Այս եթերաշրջանի ողջ ընթացքում մասնակիցները գտնվելու են շուրջօրյա հսկողության տակ։ Դուք տեսնելու եք նրանց բոլոր վեճերը, բոլոր հաշտությունները, թաքուն զրույցներն ու դաժան պայքարը։ Այս ես է պայ։ Հանկեք դեմ է։ Ենացը տինքում։ Հաջողություն ճանապարին կերպարանապոխության ողջ ընթացքում։ Սեփական բարդությունների հետ աննահանջ մենամարտերը լինելու են հենց մեր եթերում։ 2XL! Եվ դու մեր մասնակիցն ես։ 2XL այսօր ժամը 20:45-ին։ Մեր հեռուստադիտողներին սիրով տեղեկացնենք, որ հենց այսօր տեղի ունենալու պրեմիերան, այսպես ասեմ, երկրորդ եթերաշրջանի ATV հեռուստաընկերության եթերում, բնականաբար հարգելի հեռուստադիտողներ, 20:45-ին
45. Այո, 20-ից 45 դիտում ենք 2XL-ի երկրորդ եթերաշրջանը եւ ինչպես արդեն մեր խոսակցություններից հասկացաք, բավականին հետաքրքիր է լինելու, բաց չենք թողնում։ Երբ ես լսեցի այս գաղափարի մասին առաջին եթերաշրջանի ժամանակ, դեռևս ես մի փոքր այսպես թերահավատորեն վերաբերեցի ինչին, որ մասնակիցները միգուցե շատ չլինեն, որովհետեւ հաճախ ավելորդ քաշով աղջիկները կոմպլեքսավորվում են, նախ իրենք իրենցից, հետո շրջապատից, ուր մնաց արդեն եթերում Երևան եւ այդ ընթացքը Երևան բոլորի աչքի առաջ։ Մասնակիցների խնդիր արդյոք ունեցել եք, պակասություն, ինչպես է այդ գործընթացը կազմակերպվել, խնդրեմ։ Նայեք, ես չեմ սիրում ստել, իրականում ես միշտ ավելին էի պատկերացնում, բայց երկրորդ եթերաշրջանի վաղտ շատ-շատ մարդիկ են դիմել, շատ, հասել են կեսը, չգիտեմ ինչ պատճառով, ու ես այդ հարցին անդադար տալիս եմ, որովհետև մինչև այսօր հիմա էլ անդադար գրում են, մենք էլ ենք ուզում, մենք էլ ենք ուզում, բայց երևի Հայաստանի համար, ես մի քիչ մասշտաբը գնում եմ սյուժե դրսի մասշտաբներով, երևի Հայաստանի համար կոմպլեքսները ավելի շատ են։ Հա, կոմպլեքսները ավելի շատ են եւ կա սյուժե, գիտեք ինչ, պատասխանության զգացողություն ծնողների դեմ, ծնողը կարող է չթողի, ամուսինը չթողի, շատերը կային, որ դիմում էին երեխեքի հետ։ Այ երեխեքի հետ ասում են մենք կարանք ենք մասնակցել, բայց դա երեխեքի մանկապարտեզ լինի, պատկերացնում եմ, իրականում շատ մեծ աշխատանք եք տանում ու բարձրացնում եք այն մարդկանց ինքնագնահատականները, որոնք որ կարիք ունենք, ու դուք հասնում եք այդ նպատակին։ Այ հետաքրքիր է, տարբեր մարդկանց հետ եք շփվում, աղջիկները տարբեր են, տարբեր ընտանիքից, այ ամենադժվար խնդիրը, որի հետ բախվում եք, դա որն է, որ կոնֆլիկտ է առաջացնում աշխատանքի ժամանակ։ Ես չգիտեմ ինչքանով ես հիմա ճիշտ եմ խոսում, բայց իմ համար, նայեք, անկեղծ, այս անգամ իմ համար նենց սիրով եմ ես գնում նկարահանման, չնայած իմ համար իրոք շատ դժվար է իմ խոսալ էլ, եթե ինձ ահավոր սենց փակում է, որ ես բան եմ անում էլի, սենց փակվում եմ իմ մեջ, բայց այս անգամ սաստավը, անի ունիկալն է լուդը։ Ես մի քիչ ծանր բնավորություն ունեմ, я немного придирчивая, sense ասեմ, и со мной не каждый человек может работать, действительно, ես այդ միշտ ասում եմ, բայց այս անգամ, երբ որ прошло какое-то время, на начальных этапах у меня было вот так, հանկարծ, скажите дистанциям потом, а потом на самом деле самая большая вот труд для меня, именно вот вопрос того, насколько тяжело, это внутри что творится. Сейчас я когда прихожу, когда команда светлые люди, когда они тебе дают вот эту вот этот заряд, это залог успеха. В этом есть залог успеха. Когда каждый человек, он любит то, что он творит. А я вижу յուրաքանչյուր օպերատորի սկսած, ռեժիսորով, помощник ռեժիսորը, որ մարդիկ վայելում են, սիրում են, իրանք տալիս են հոգին ու սիրտը, այդ իմ համար ասենց, это бесценно. И тогда ты начинаешь ко всему по-другому относиться. Ինքան շատ են խոսացել այս թեմայի, որ յուրաքանչյուր աշխատանք, որը որ կատարվում է սիրով, իր արդյունքը անհնար է, որ չունենա, այնպես որ շատ ուրախ եմ, որ առողջ մտնոլորտում եք աշխատում։ Սիրանուշին եմ եւս մեկ անգամ խոսք ուզում տրամադրել, մասնակցեցիք նախագծին, շատ բան սովորեցիք, ինչպես արդեն դուք եք ասում, ինչու ոչ, ինչ որ չափով հայտնիություն ձեռք բերեցիք, այսօր կարողանում եք պահպանել բոլոր այն կանոնները, որը սովորեցրել է Լիլիթը նախագծի ընթացքում, այսինքն ավելորդ քաշ նորից չհավաքելու, թե դժվար է առանց նրա հետ կապի մեջ լինելը, մեկը պետք է պարտադիր հետևի։ Տեսեք, դժվար չի այնքանով, որտեվ ինքը ամեն ինչ, մաքսիմալ ամեն ինչ մեզ տվել է, այսինքն մենք գիտենք, որ ժամին ճիշտ սնվել, որ ժամին ինչ ուտել, որ ժամին չուտել, որ ժամին կարելի է ջուր խմել, որ ժամին չի կարելի ինչից հետո, այսինքն ամեն ինչ ինքը տվել է, բայց քանի որ դուրս եմ եկել ոնց էր իրականություն, աշխատանքի հետ կապված, ռեժիմս խախտվելու պատճառով շատ բան չեմ կարողանում պահեմ։
չստեմ։ Խոստովանություն, բայց ամենակարևորը, որ ամբողջ կանոններին տիրապետում եք արդեն և ձեր ուզած ժամանակ արդեն կարող եք նորից սկսել ճիշտ ապրելակերպ, առողջ ապրելակերպ վարելը, և այդ կանոնները ոչ բոլորն են տիրապետում, դրա համար էլ հաճախ ունենում ենք քաշի ավելացման խնդիրներ։ Որն է նախագծի գլխավոր նպատակը։ Որն է գոգ դտու էր իմ արը։ Ասեմ, նախագծի գլխավոր նպատակը, որ պայքարը նախ կա, աղջիկները յուրաքանչյուրը գիտեն ինչի համար են եկել ու ձգտում են հասնել գագաթնակետին, հաղթանակին։ Ամեն մարդ հաղթահարում է իր կոմպլեքսները, փորձությունները հասնելու համար այն արդյունքին, ինչ երկաժամանակ եղել է երազանք։ Ամեն ինչ անում են իրենք, հասնեն այն ամեն ինչին, ինչ պատկերացրել են իրենց կյանքը կփոխի այդ երազանքը։ Գլխավոր նպատակը ցույց տալու, որ պետք չէ պարփակվել, ինքնամփոփ դառնալ ավելորդ քաշի հետ կապված, պետք է խոսել, գալ, ցույց տալ ու ձգտել հասնել ամենաբաղձալի ցանկությանը, երազանքին։ Այո, եւ ձերբազատվելով նաեւ ավելորդ կիլոգրամներից, ներքին ինքնավստահություն են ձեռքբերում աղջիկները, եւ սրանով այդ ինքնավստահության միջոցով շատ ու շատ հաջողություններ են կարողանում հասնել։ Մենք փաստորեն արդեն պետք է գովաստ դիտենք, հայա։ Շատ լավ, շնորհակալություն ենք հայտնում հյուրընկալվելու համար, հետաքրքիր զրույցի համար, լավ նախագծի համար, հետաքրքիր է, ինձ որպես հեռուստադիտողի շատ հետաքրքիր է այս նախագիծը, ինձ առաջին եթերաշրջանից սկսած, կարծում եմ այսօր, եթե նույնիսկ չհասցնեմ էլ դիտել, նականաբար այլ տարբերակներ կան դիտելու, մենք օնլայն հարթակում էլ ենք հարգելի հեռուստադիտողներ հասանելի, ամեն դեպքում եւս մեկ անգամ հիշեցնենք, որ այսօր ATV հեռուստաընկերությամբ ժամը 20:45-ին բոլորս դիտում ենք 2XL reality show-ի երկրորդ եթերաշրջանը, ինչպես արդեն խոստացանք, շատ հետաքրքիր է լինելու, իսկ վերջում թեմայից դուրս համացանցում տարածված ուրախալի խոսակցությունները, շշուկները համապատասխանում են իրականության նշանադրության հետ կապված։ Շնորհավորենք ծափահարություններով։ Ես նիգատիվ կոմենտիրեմ։ Այո, ծափահար։ Ես նիգատիվ կոմենտիրեմ։ Մենք միայն ուրախ ենք այդ առիթով, այս պահին հարգելի հեռուստադիտողներ, գովաստ մեր եթերում, որից հետո վերադառնում ենք, գնում ենք խոհանոց, տեսնենք Ագդեսան ինչ է արել առանց մեզ։